Այսօր մենք պետք է խոսենք արևային էներգետիկայի մասին եւ այն հնարավորություններին, ինչ որ ինքը տալիս է Հայաստանին, մեր երկրին, մեր ժողովրդին եւ այն առավելությունների մասին, որը կարող է ապահովել ցանկացած տեխնոլոգիական առաջընթաց, բայց հատկապես արևային էներգետիկան։ Ես հասկանում եմ, որ շատ դժվար է գնալ նոր արարության հետևից, այդպես եղել է միշտ, այդպես լինելու է հետայսու եւս։ Բայց պետք է մենք հասկանանք, որ կան որոշակի բանալիներ, որոշակի գաղտնիքներ, որոնք որ շատ բարդ չեն, բայց որոնք նպաստում են, որպեսզի այն ման եւ գնալ նոր արարության հետևից, որովհետեւ բոլորս հասկանում ենք, կարծում եմ, հատկապես այսօր, երբ որ ամենուր է այդ նոր արարությունը, որ դա հնարավոր է եւ դա պետք է եւ դա մեզ բերում է մեր կյանքի պայմանների, մեր հնարավորությունների բարելավում։ Եթե մեկ խոսքով ասեմ, դա ավելի հեռահար նայելու հնարավորությունն է։ Պետք է փորձենք ավելի հեռուն նայել։ Մանավանդ, որ դա հեռու չէ։ Եվ մանավանդ, որ այսօր աշխարհը գիտենք ինչքան արագ է փոխվում։ Եվ դրանով հանդերձ մենք վախենում ենք 1 տարուց, 2 տարուց, 3 տարուց, 5, լավ, 5 տարուց ավել վախենում ենք նայել, բայց այդ 5 տարին վաղն է եւ վաղը մենք տեսնել ենք այդ 5-րդ տարին, երբ որ աշխարհը ամբողջությամբ փոխված է եւ նման չի այսօրվան։ Ընդամենը 30 տարի առաջ, 80-ական թվականներին բոլորս հիշում ենք, գոնե ես այն տարիքին եմ, որ այդ տարիները հիշում եմ եւ երևի թե նույնիսկ ձևավորվել եմ այդ տարիների շունչի, այդ թվում տեխնոլոգիական հնարավորությունների ներքո, որտեղ հիմնական կրթությունը անցել եմ հենց այդ տարիներին։ Ընդամենը 30 տարի առաջվա աշխարհը այսօր բացարձակապես փոխվել է։ Փոփոխությունները հսկայական են ոչ միայն տեխնոլոգիական տարբեր բովանդակային առումներով, այլև նույնիսկ գեոպոլիտիկ առումով։ Կար Ամերիկայի Միացյալ Նահանգներ, կար Սովետական Միություն, կային երկու բևեռներ, դա պետք է լինի միշտ 1000 տարի, եւ մենք չենք պատկերացնում, որ 30 տարի հետո այդ բալանսը պիտի ընդհանրապես փոխվի աշխարհում, ավելի բազմաբևեռ դառնան, նոր երկրներ, նոր հայտեր ներկայացնեն, եւ մենք տեսնում ենք, օրինակ, Չինաստանը ինչպիսի արագությամբ է այսօր աճում, երբ որ 80-ական թվականներին Չինաստանը հազիվ լուծում էր իր ժողովրդի սնվելու խնդիրը, այսինքն այդ երկիրը 80-ական թվականներին նոր կարողացավ իր ժողովրդի սովածության խնդիրը լուծել, եւ այսօր ինքը դարձել է գեոպոլիտիկ գագաթներից մեկը աշխարհի 80-ական թվականներին, որ ընդհանրապես 30 տարի առաջ էր, եւ աշխարհի պատմության մեջ դա, ասենք, մի հատ փոքր էպիզոդ, ամի փոքր վարկյան ընդհանրապես աշխարհում առկա էր 10 մեգավատից ցածր արևային հզորություն, ասենք ամբողջ աշխարհի ընդվորում մենք գիտենք, որ ըստ էության այս ուղությամբ գիտությունը հատկապես այսպես կայուն սկսել է զարգանալ 60-ական թվականների վերջերից, այսինքն 70-ական թվականներին արդեն հատկապես տիեզերագնացության մեջ լայնորեն օգտագործում էին արևային էներգետիկան, եւ դրանով հանդերձ 80-ական թվականներին դա կազմում էր 10 մեգավատից ցածր ամբողջ աշխարհի, ամբողջ երկրագնդի էներգետիկայի ծավալը, արևային էներգետիկայի ծավալը իրար հետ միասին։ Այդ դեպքում, երբ որ ինքը ուներ հսկայական առավելություններ իր տեսակով նույն տիեզերագնացության մեջ, հա, որովհետեւ տիեզերքում այլ աղբյուր, բացի արևի լույսից, էներգետիկ աղբյուր ստեղծության արկա չի։ Մյուս կողմից էներգետիկ նավթի դարաշրջանը դեռևս իր բումի մեջ էր, եւ ընդհանրապես 30 տարի առաջ նավթի գինը մոտավորապես $20 էր, այն դեպքում, երբ որ այսօր 100-ի կարգի է, եւ մենք չենք մտածում 30 տարի առաջ, որ դա դառնալու է $100, իսկ այն ժամանակ գնահատվում էր նավթային պաշարները 150 տարվա պաշար, եւ մոտավորապես գնահատվում էր, որ մենք 150 տարի դեռ կունենանք նավթ, անցել է ընդհանրապես 30 տարի եւ նավթի գինը $100 է, եւ պաշարները գնահատվում են տարբեր գնահատականներով 30-ից 70 տարի, նայած ինչքան ագրեսիվ, ագահորեն կամ ինչքան գրագետ ձևով մենք կարող ենք այդ պաշարները օգտագործել։ Եվ մենք գիտենք, որ 1 տարվա ընթացքում մենք օգտագործում ենք այնքան նավթ, որի ձևավորման համար անհրաժեշտ է 1 միլիոն տարի։ Որպեսզի մենք կարողանանք երկար մտածել, մենք պետք է փորձենք մի այդքան գնալ հետ եւ հասկանալ, որ դա շատ բարդ խնդիր չի։ Հասկանալ, որ մենք պարտավոր ենք այդպես մտածել, որովհետեւ այդ 30 տարին վաղվա օրնա եւ վաղը մեր արժե վաճակելու։ Ինչեմ ես սա ասում, որովհետեւ
Եվ որ այսօր խոսում ենք արվարաէներգետիկայի օգտագործման մասին, մարդիկ շատ այսպես կարճ են մտածում, հա, ասում են, որ լավ, դե հիմա Հայաստանում կա այժան էներգիա աղբյուր, կա ատոմային էներգետիկա, իդեպ անդրադառնալով ատոմային էներգետիկային ասեմ, որ 80-ական թվականին դա համարվում էր համաշխարհային էներգետիկ հնարավորությունների, ապագա հնարավորությունների համար մեկ և բացարձակ ռեսուրսը, այսինքն 80-ական թվականներին համարվում էր, որ աշխարհի էներգետիկ ապագան դա ատոմային էներգետիկան է, միջուկային էներգետիկան է, մենք տեսանք, որ այդպես չի։ Այսօր վերջին տարիներին արևային էներգետիկան շատ ավելի մեծ տեմպերով է աճել, նույնիսկ հիմա չէ, 2010 թվականին ալտերնատիվ էներգետիկայի ծավալը ատոմային էներգետիկայի բոլոր ատոմային կայանների ծավալները իրար հետ միացրած գերազանցում էր, այսինքն արդեն 2010 թվականին վերականգնվող էներգետիկան գերազանցեց ատոմային էներգետիկային և ակնհայտ է, որ այսօր ընդհանրապես ուրիշ թվեր կան, որովհետև արևային էներգետիկայի հիմնական զարգացումը հենց եղել է 2010 թվականից հետո։ Վերջին տարիներին 10 թվականից հետո արևային էներգետիկայի ինքնարժեքը իջել է տասնյակ անգամ, այսինքն ակնհայտ է, որ մրցունակությունը ևս բարձրացել է տասնյակ անգամ։ Այստեղ ավելանում է ևս մի բան, որ մենք այնուամենայնիվ Հայաստանի Հանրապետության քաղաքացի ենք և մեր ապագան, անկախ նրանից մենք կապրենք այս երկրում, թե այս երկրից դուրս, այնուամենայնիվ մեր ապագան, մեր ճակատագիրը կախված է այս երկրի բարգավաճումից, այսինքն որքանով մեր երկիրը հզոր կլինի։ Եվ այդ հզորության կոմպոնենտներից, ցուներից մեկը դա այն ռեսուրսն է, որը երկիրը ունի։ Մենք շատ ենք խոսում մտավոր ռեսուրսի մասին, այո, դա մենք համարում ենք մեր համար մեկ ռեսուրսը, դրա համար կրթությունը, գիտությունը պետք է լինի մեր համար մեկ խնդիրը, բայց մենք նաև պետք է խոսենք այլ ռեսուրսների մասին, առանց որի հնարավոր չի։ Մենք այսօր մեր էներգետիկ ռեսուրսների 75% հստակության ներ ենք մուծում, մեր երկրի բալանսը, տնտեսական էներգետիկ բալանսը, այսինքն գտնվում է բավականին ծանր ճգնաժամային վիճակում։ Այն դեպքում, երբ որ մենք ունենք անսահման արևային էներգիա և դա չի օգտագործվում, այո, այստեղ ինվեստիցիաներ են պետք, մեծ պրոյեկտներ պետք է իրականացվեն և այլն, բայց մենք չենք գնահատում կամ մենք թերագնահատում ենք ինքներս մեզ և մեր ներդրումն ու հնարավորությունները այս առումով։ Հայաստանում վաշվում է 750,000-ի կարգի տնային տնտեսություն, ընտանիք։ Այսինքն, եթե ամեն մի ընտանիք, եթե 750,000 ընտանիք, ամեն մեկը իր կարիքները, որը մոտավորապես 2 կիլովատ ժամ հզորություն է, այսինքն նվազագույնը, եթե իր կարիքները ամեն ընտանիք փորձի բավարարել այդ ապակենտրոնացման ճանապարով, այսինքն օգտագործելով արևի էներգիա կամ այլ նմանատիպ էներգետիկ ռեսուրսներ, ապա մեր երկրի էներգետիկ բալանսը մի անգամից կփոխվի։ Եվ ասեմ, որ այսօր փառք Աստծո կան մի քանի անպարտվելի բաներ, մեխանիզմներ, որոնք որ օգնում են դրան։ Առաջին այն է, որ արևային էներգետիկան շատ էժան էներգիա է այլևս, հատկապես Հայաստանում, որովհետև Հայաստանը ունի ուժեղ արևային ռեսուրս, արևային ճառագայթման աստիճան եւ այլն։ Երկրորդը, որովհետև արդեն Հայաստանում կան ֆինանսական գործիքներ, որոնք որ հնարավորություն են տալիս նախնական ներդրում չկատարել ընդհանրապես, այսինքն այսօր արևային կայան կամ արևային ջրատաքացման համակարգ ունենալու համար պետք է մի բան, կամ արտահայտություն, այսինքն ցանկություն, այսինքն ընդամենը ցանկությունը բավարար է, որպեսզի մարդը ունենա իր ընտանիքի համար օգտագործվող արևային ջրատաքացման համակարգ կամ արևային ֆոտովոլտային համակարգ էլեկտրաէներգիայի համար։ Եվ պետք է ասենք, որ իհարկե այս պրոցեսը կա, այսինքն շատ մարդիկ գնում են այդ ճանապարով և այսօր մենք տեսնում ենք այդ ավելացումները մեր էներգետիկ բալանսի մեջ, մեր բնակության մեջ ընդհանրապես, բայց պետք է ասենք, որ խոսակցությունները անհամեմատ գերակշռում են իրական արդյունքներին, որոնք մենք ունենք, այսինքն մենք շատ խոսում ենք, մենք մտածում ենք, սպասում ենք տասնյակ մեգավատանոց էլեկտրակայանների կառուցմանը, որի համար պետք են ինվեստիցիաներ, շատ ավելի բարդ պրոցեսներ եւ այլն եւ այլն եւ այլն, բայց մոռանում ենք, որ ամեն մեկս մեր փոքրիկ նման դնելով շատ ավելի կարող են գերազանցել այն ցուցանիշները, որոնք պետք է ունենան այդ խոշոր էներգետիկ ծրագրերը։ Այո, պետք է աշխատենք մարդկանց իրազեկման վրա, պետք է բացատրենք մարդկանց, պետք է ստեղծենք մեխանիզմներ դրա համար, եւ այդ էր պատճառը, որ անցած տարի մենք ներդրեցինք արևային էներգիա իրազեկման կենտրոն, այսինքն մի վայր, որտեղ կան բոլոր
atributները, բաղադրիչները, որտեղ մարդը կարող է գա եւ ծանոթանա, համոզվի, ձեռք տա, շոշափի, տեսնի եւ այլն. Մենք գրեթե Հայաստանում բնակավայր չկա, որտեղ արդեն իրականացած չենք նմանատիպ ծրագիր, իսկ գոնե մեկ ընտանիք չլինի այդ բնակավայրում, որը օգտագործում է արևային էներգիա եւ իր համագյուղացիները, համակարգացիները, հարևանները, բարեկամները կարող են գնալ, տեսնել, տեղում համոզվել եւ այլն. Մենք աշխատում ենք 2012 թվականից այս ոլորտում, Արփի Սոլարը նույնիսկ դարձել է որոշակի առումով բրենդ, վերջերս հաճախ ենք հանդիպում, երբ որ մարդիկ ասում են ոչ թե արևային համակարգ ենք ուզում, այլ Արփի ենք ուզում, այսինքն ինքը մի քիչ ջերմուկի եւ հանքային ջրի բանին է նման, այդ հայտնի հայտնի երևույթին է նման, որը Հայաստանում արկա է, եւ դա շատ լավ է, դա նշանակում է, որ մարդկանց ակարժները սովորել են, գիտեն, եթե տարիներ առաջ ասում են, իսկ Հայաստանում արդյոք դա աշխատում է, իսկ կան ընկերություններ, որոնք զբաղվում են դրանով արդյոք եւ այլն, այսօր կարծես թե այդ հարցը չկա, բայց ամենայն դեպս մենք նորից ընդունում ենք, որ սա մշակութային փոփոխության խնդիր, այսինքն մտածողության փոփոխության խնդիր, որքան էլ դա լինի արդյունավետ, որքան էլ դա լինի կարևոր բնապահպանական առումով, որքան էլ դա լինի կարևոր երկրի տնտեսական անվտանգության, էներգետիկ անվտանգության առումով, այնուամենայնիվ պետք է լինի առաջին հերթին իմ որպես մարդու, քաղաքացու գիտակցությունը այս բոլոր առումներով, որպեսզի ես քայլ կատարեմ դեպի նորարարություն։ Սա մեծ ծավալի աշխատանք է, որը գուցե եւ ժամանակ է պահանջում, իսկ միշտ այդպես է եղել։ Դա մեծ ծավալի աշխատանք է, որը որ ջանքեր է պահանջում ոչ մի մարդու, այլ տասնյակ մարդկանց։ Դա անպայման պահանջում է, որպեսզի լինի նաև պետության մոտեցումը այդ հարցի նկատմամբ, որովհետև մարդիկ դա լսում են, իրենց համար դա կարևոր է, իսկ ինչ կարծիքի է պետությունը, խոսում են արդյոք պետական ներդրումի դրա մասին եւ այլն։ Այսօր աշխարհում տենդենսներից մեկը ապակենտրոնացումն է։ Ընդհանրապես տնտեսության մեջ դա այսօր աշխարհի մրցունակության բարձրացման երևույթներից մեկն է։ Ընդունված է, որ օրինակ սննդի արդյունաբերության մեջ բուն սննդի ինքնարժեքի մասը շատ փոքր տոկոս է կազմում, ասենք մոտավորապես, ասենք 20%, 25%, մնացած 75%-ը ըստ էության մարդիկ վճարում են տարբեր բաների համար, լոգիստիկայի, որ երկրներից, երկրամասերից, երկրներից երկրներ են գնում եւ այլն, միջնորդների, վաճառողների եւ այլն, եւ այլն, բայց բուն արտադրողին հաստում է մոտավորապես 20-25%։ Եվ դրա լուծման եղանակը ո՞րն է, դրա լուծման եղանակը այն է, որ պետք է արտադրությունը մոտեցնել սպառողին։ Դա է պատճառը, որ շատ կարեւոր է նաեւ Հայաստանում գյուղատնտեսության զարգացումը, որպեսզի մենք մեր սննդի մեջ ավելի շատ օգտագործենք տեղական սնունդ, նշանակում է նաեւ դրա ինքնարժեքը քիչ լինի, նշանակում է դա կմնա երկրում եւ այլն, նույն էներգետիկայի մասին։ Այսօր էներգետիկ ենթակառուցվածքները աշխարհում գնում են ապակենտրոնացված զարգացման ճանապարհով եւս, որը որ տնտեսում է այն էներգետիկ կորուստները, որոնք կան այդ հաղորդ էլեկտրահաղորդագծերի եւ այլնի առումով, եւ առավել եւս Հայաստանում, որտեղ որ հաղորդագծերը մեծ մասը գոնե հնացած են եւ մենք ունենք մեծ կորուստներ, այսինքն մենք մի կողմից արտադրում ենք, մի կողմից մյուս կողմից սպառողին հասնելու ժամանակ կորուստներ ենք ունենում, եւ այդ է պատճառը, որ այս ապակենտրոնացված քաղաքականություն էներգետիկայի ոլորտում եւ մոտեցումը եւս երկրին է օգտակար, մեր երկիրը, որտեղ որ տնտեսելու պատկերացեք ինչքան բան կա, սա պետք է դառնա մեր մշակույթի կոմպոնենտներից մեկը, եւ այն ինչի մասին ես խոսում եմ էներգետիկայի առումով, տնտեսել, ինչ անշակում տնտեսել նշանակում է ինչ որ ներդրում կատարել, ընդ որում այստեղ այս դեպքում պահանջվում է ամենը կամ արտահայտություն կամ որոշման կայացում կամ ցանկություն, եւ այդ ցանկությունը ձեր ներդրումն է ձեր անվտանգության, ձեր կողմից ձեր ընտանիքի, անձամբ ձեր եւ նաեւ երկրի ռեսուրսների տնտեսման, բնապահպանության եւ այլն եւ այլն, եւ այդ ամենը, եթե դառնա մշակույթ, դա կարա փոխի մեր երկրի տնտեսական էներգետիկ բալանսը բավականին մեծ առումով, եւ դա ուղղակիորեն կազդի ոչ միայն մեր, այլ հատկապես մեր ապագայի, մեր երեխաների
մեր երկրի ապագայի, այդ թվում նաև քաղաքական անվտանգության առումով։ Մենք գիտենք, որ մեր էներգետիկ ռեսուրսների մեծ մասը մենք ներկրում ենք Ռուսաստանից, և այդ պատճառը, որ գտնվում ենք որոշակի առումով նաև ճշված վիճակում մեր հյուսային հարևանի նկատմամբ, և կարծում եմ, այս փոփոխություն նաև հսկայական քաղաքական փոփոխություն կբերի ավելի արժանապատիվ, հանուն ավելի արժանապատիվ փոխհարաբերությունների մեր հարևանների, մեր ռազմավարական գործընկերների հետ։ Սրանք շատ կարևոր բաներ են և ընդմիմ բարձրագոց չեն։ Իրենք իսկապես բարձրագոց չեն, որովհետև մենք աչքերս չենք թարթելու և տեսնելու ենք, որ դա այլևս իրականություն է։ Ընդամենը խոսքը գնում է նրա մասին, որ որքան արագ մենք կարող ենք տեսնել այդ ապագան, որը վաղն է, ընդ որում 30 տարի հետոյի մասին մենք չենք նույնիսկ խոսում այս դեպքում, ընդամենը 5-6 տարի հետո փոխված է լինելու աշխարը։ Եվ հատկապես շահելու են նա, ով որ առաջինը կգնա դրան, հատկապես շահելու են նա, ով որ կփոխի իր մեջ մտածողությունը դեպի տնտեսում, դեպի բնապահպանություն, դեպի ապագայի միտված մտածողություն, որը կդառնա իր համար արդեն վարքագից, որը կբերի մրցունակության նաև այլ ոլորտներում, հնարավոր է ինքը ձեռներեցա, զբաղվում է բիզնեսով կամ որևէ մասնագետ է եւ միտեղ աշխատում է, եւ ավելի հեռահար մտածելով ինքը ավելի մրցունակ մասնագետ կլինի կամ ավելի մրցունակ բիզնեսմեն կլինի։ Սա արևային էներգետիկայի մասին, որը մեր կյանքի կարևոր մասն է դարձել այսօր արդեն հատկապես մեդիայում և քննարկումների մեջ, իսկ վաղը դառնալու է մեր բարձրացակ իրականությունը, և պետք է մենք օր առաջ կատարենք այդ քայլը, հանուն մեզ, անձնապես յուրաքանչյուրիս, հանուն մեր ընտանիքների, հանուն մեր երկրի և մեր երեխաների։